Ողջույն եւ բարի օր։ Ես չգիտեմ ձայնը լսվում է թե ոչ։ Ես լավ եմ, դուք։ Այսօրվա իմ հյուրն է շատ սիրված մի արտիստ, դերասան, մարդ, որը բոլորին առավել հարազատ է նախ իր ձայնով, իր ձայնի խորությամբ, իր տեմբրով, իր յուրահատուկ մոտեցմամբ։ Այսօրվա հյուրն է Բաբկեն Չոբանյան։ Ողջույն։ Ես ինչ դժվար էր միանալը։ Միանալի միջերոց ինչ նորավոր է, այսօր ես սա իմ առաջին Instagram-յան ուղիղ եթերն, այո։ Լուրջ ես խոսում։ Այո։ Բաբկեն ջան, ո՞նց եմ քեզ կարոտել, ո՞նց ես։ Բայց ես նազեմ ջան, շատ, ես իմ կարանտինային։ Այո, հետաքրքիր է, ինչպես ես դու անցկացնում քո կարանտինային մեկուսացումը եւ տանը ինչ եք անում, ինչով եք ձեզ զբաղեցնում, վերջում որ չցնդենք։ Ես այդ ժամանակավորության զգացում ինձ հանգիստ չի տալիս, ես ինձ թվում է, չնայած գիտեմ ինչեւ ամսի 14-ը ընդհանրենք այս վիճակն է, բայց ինձ թվում է, թե վաղը չէ, միշտ մի բան փոխվելու է, դրա համար ինչեւ ամսի 14-ի համար ծրագրեր չեմ կարողանում կազմել, որ կյանքս կազմակերպեմ այս ռիթմի մեջ։ Ինձ թվում է վաղը միշտ սա վերջանալու է, այն միշտ վերջանա, դրա համար չեմ կարողանում մի կարևոր բան սկսեմ, ամեն օր մի պատառիկ անում եմ, այն ինչ որ հասնում եմ, ինչեվ այս ամեն ինչը սկսել եմ նորմալ կյանքի ժամանակ ընդհանրեն։ Մի պատար կարդում եմ, մի պատար ֆիլմ եմ նայում, մի պատար հանգստանում եմ, մենակ քնելն է փոխվել, որ հիմա ավելի շատ եմ քնում։ Այն ժամանակ որ երազում էի, հիմա ավելի քիչ ժամանակ։ Արինեն իմ հետևորդներից ասում է, ինչքան սիրուն եք պարոն Բաբկեն։ Ա, շատ շնորհակալ եմ Արմինե ջան, վստահ եմ դուք եւս։ Ասում են, որ քեզ շատ սիրում են, քո ձայնը որևէ մեկը չի շփոթում ուրիշի ձայնի հետ։ Ընդհանրապես քեզ շատ էին սպասում, Բաբկեն։ Բաբ, այ ի՞նչ է ձայնը։ Մարդու ձայնը իրեն ինչպես է բնորոշում, արդյոք դա իր ներքինն է, թե դա տեխնիկական կրթություն է, որ պետք է կարողանաս ճիշտ շնչել կամ ճիշտ խոսել։ Տեխնիկական կրթությունը անշուշտ իր տեղն ունի, իր կարևորությունն ունի, բայց առհասարակ մարդու ձայնը լսողի համար շատ կարևոր ինֆորմացիա է աղբյուրը։ Ոնց որ աչքերն են մարդուն բնորոշում, ոնց որ խոսքն է մարդուն բնորոշում, ոչ պակաս, եթե ոչ ավել ձայնն է բնորոշում մարդուն, որովհետև փոքր կոդա դա, փոքր ես դեպքում գուցե ճիշտ չի, բացել կարողացող շատ բան է իմանում այդ ձայնի տիրոջ մասին։ Ձայնը խոսում է ըստ իս մարդու տեմպերամենտի մասին, մարդու ներաշխարի մասին, կամ էլ կա հակառակը, որ ձայնը նաև վարպետի ձեռքում շատ լավ իմիտացիայի գործիք է, իմիտացիա ինչ-որ բան փակցնելու, իմիտացիա ինչ-որ ուրիշ տպավորություն թողնելու, մի խոսքով շատ կարևոր բան է ձայնը, բայց ոչ գերագնահատելը պետք է նա, ոչ էլ թերագնահատել, ինչպես մարդու հետ կապված ցանկացած բան։ Դակրկիր է Բաբկեն, մեր երկրում դերասանները մենք բաժանում ենք ոչ թե տաղանդավորի կամ շնորհքովի ու անշնորհքի, այլ հայտնի կամ անհայտի։ Ինչ ասել է հայտնի դերասան։ Դա ինչ է, շնորհ է, շնորհք է, դա դերասանի կարողությունն է, թե ուղղակի բախտի բան է։ Ասասներից այդ յուրաքանչյուրն էլ իրենց բաժինն ունեն դրա մեջ, բայց մի քիչ ճակատագրել է, էլի ես իմ այդպես ստացվում է կամ չի ստացվում։ Ամեն դեպքում ինձ համար գոնե շատ կարևոր է, վստահ եմ դու էլ համաձայնես, որ այդտեղ հասնելու համար առանձնատուկ ոչինչ անել պետք չի, թերևս բացի մի բանից՝ զբաղվել քո սիրելի գործով։ Զբաղվել մաքսիմում նվիրված, մաքսիմում սիրով, մաքսիմում ազնիվ։ Ու կստացվի ինչ որ կստացվի։ Բայց ինչ խոսք դերասանի կյանքում շատ մեծ դեր ունի, վստահ եմ համաձայնես, բախտի գործով։ Ինչի՞ չես ասի արվեստի մյուս բնագավառների գործիչների մասին։ Բախտի գործոնը մեր կյանքում բաղադին դեր ունի։ Ես չեմ համաձայնի քեզ հետ, որովհետև կարող է լինել շատ տաղանդավոր երգիչ, լավ ձայնով եւ նաեւ աշխատասեր, բայց չհայտնվի ճիշտ պահին ճիշտ տեղում եւ այդ ձայնը կորչի։ Եվ նույն կերպ կարող է լինել տաղանդավոր դերասան, բայց վերջում մնա անհայտ ու մեռնի ամփառունակ ու ան։ Դե գիտես, դեպքում ինձ թվում է նաև արդեն անհատականությունն էլ է կարևոր, էլի թե ինչ տեսակ մարդ ես, առասարակ շուտ հանձնվող ես կամ կրիտերիաներ դեն գուցե ուրիշ չափանիշներ հետ, ինչ ես փնտրում, ուր ես գնում, ինչ ես ուզում առած լինես։ Մարդ տեսակը շատ կարևոր է, ես ինձ չեմ համարում շուտ հանձնվող մարդ, ոչ էլ շատ այդպես պայքարող եմ համարում, չափավոր ամեն ինչից մի քիչ մի քիչ,
տեսակը կարևոր է, բայց բախտի գործոնն էլ է կարևոր։ Ի վերջո նաև մեր մտքերը, մեր ցանկությունները մեզ տանում են այնտեղ, որտեղ մենք այսօր հայտնվում ենք։ Մենք Հաստատ բոլորս ի վերջո մեր մտքերի ու մեր ցանկությունների արդյունքն ենք, ու ապրում ենք այն կյանքով, ինչը մենք ստեղծել ենք։ Մոսահյանի ծննդյանօրն է։ Այո։ Եվ ես նրա, եթե չեմ սխալվում, 106-ամյակն է, ու ես շատ սահյանասեր եմ, որովհետև նա գտել էր, ինձ թվում է, հայի կոդը, հայի բանաձևը։ Այ, ես գիտեմ, որ դու ասմունք ասածը որպես այդպիսին չես սիրում, գտանել չեմ կարողանում ես ինքս, դրա համար չեմ էլ ասել, միանգամից ասում եմ, որպեսզի կանխենք։ Եվ Համոսահյանը ասմունքի կերպար էլ չէ, նա զգացմունք է, էմոցիա է, իրավիճակ է, չգիտեմ, ինչ բանաձև է այդ պահի դրությամբ։ Այ, ես կխնդրեի, եթե իհարկե դու ունես հետաքրքիր կամ սիրելի տող, սիրելի քարյակ կամ սիրելի բանաստեղծություն, լինի Սահյանից, թե որևէ այլ պոետից, բայց ցանկալի է Սահյանից, քո թովիչ ձայնով մենք սիրով կունկնդրենք։ Տես, Սարյանը առասարակ տարիների հետ վերաբերմունքս պոետներին փոխվում Հա, կա է։ նման բան։ Մենք էլ ենք փոխվում, Հա, մեր սերերն են մեծանում ենք։ փոխվում, տես, ասենք Սարյանի նկատմամբ վերաբերմունքս հիմա փոխվել է, ոչ թե ավել կամ պակաս, այլ ուրիշ կերպ հիմա։ Ժամանակին ասես վստահում եմ իմ ամենասիրելի պոետն Սահյանը կամ այսինչ կամ այնինչը, հիմա երկար եմ մտածում ասելուց առաջ իմ ամենասիրելին, որովհետև յուրաքանչյուրը ինչ որ արժանիք ունի, որի համար իրեն սիրում ես, յուրաքանչյուրի մեջ դու ինչ որ բան գտել ես։ Ինձ համար Սահյանը մեր բնաշխարհի ամենալավ երգիչն է, ամենաազնիվ ու ամենասրտին մոտ բարերով խոսող երգիչն է։ Սիրո բանաստեղծությունները իմ համար շատ ավելի թույլ են, քան այն բանաստեղծությունը, որտեղ ինքը խոսում է բնության մասին, որտեղ ինքը բնության մասնիկն էր ու ամենահաջողը թերևս ինքն է կարողացել խոսել։ Այս մեկն եմ առանձնացրել, ես գիտեի, որ նման առիթ լինելու է, ես անգլիր չեմ գտել ոչ մի Շնորհակալ բանաստեղծություն, եմ։ հիմա կկարդամ, շատ հայտնի է գուցե, բայց քիչ թե շատ ուժեղ բանաստեղծություն է գոնե ինձ համար սա։ Ես այն եմ եղել, Ինչ որ ու սա եղել ես է։ վերջերս եմ բացահայտել այս բանաստեղծություն ինձ համար, ու դրի ուրիշ կերպ եմ ընկալել, Չեմ տարիներ հասել առաջ ուրիշ կերպ էի սովորոնացին։ ընկալում։ Հա, հիմա սրա տրամադրությունն եմ հասկացել, փորձում փոխանցել։ Սիրով։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, չեմ ձգտել երբեք քո որոնածին։ Քո որոնածը անյութ եղեն, իսկ ես հողեղեն, հողոտ, հողածին։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, իմացիր, որ էլ երեսով չտաս։ Հանդիպման նորից ես ինձ նեղել եմ, որ դու աշխարհում նեղություն չզգաս։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, լռել եմ, ներել, տարել, համբերել, ու թե պատահմամբ ճամփես շեղել եմ, քայլերս նորից ձեր տուն եմ բերել։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, չեմ ասել երբեք քո որոնածին։ Քո որոնածը անյութ եղել էր, իսկ ես հողեղեն, հողոտ, հողածին։ Սա այսպես, մեկը կա, որ այդպես շատ սիրուն ու ինչ-որ փիլիսոփայություն ունի իրա մեջ։ Քույրս մասուր է քաղում, օգնականը ես եմ։ Հայրս աղուն է աղում, օգնականը ես եմ։ Մայրս ալուր է մաղում, օգնականը ես եմ։ Տատս խմոր է շաղում, օգնականը ես եմ։ Պապս կախան է կախում, օգնականը ես եմ։ Օգնել է բոցն օջախում, օգնականը ես եմ։ Ով ինչ անի մեր թաղում, օգնականը ես եմ։ Վերջ, հոգեվար կութաղում, օգնականը ես եմ։ Տեսնենք ինձ ով է թաղում, ով կա, տանը ես եմ, օգնականը ես եմ։ Ես բոբ Այսքան է պոետիկ ձևով։ վերջներ, եւ գիտես ինչն է հետաքրքիր, որ եւ պատահականջի, որ դու ասմունք ասված որպես այդպեսին ոչ ընկալում ես, ոչ էլ սիրում, որովհետեւ քո ասածը ոչ թե ասմունք է, այլ մենախոսություն։
Հա, Ինքդ պետք է քեզ կարդալ հետ, քո գրքեր։ մտքերի հետ, Հա, եւ Սահյանի ուժը հենց դա է, նա չի պաթոսային բաներ չի ասում։ Նույնիսկ եթե վերցնենք ամենապաթոսով թվացող գործը Հայաստան ասելիսը, էլի մենախոսություն է։ Ինքն իրեն է ասում, ոչ թե գոռում է «Մահը ում շունն է», չէ, ինքը պաթոս չունի, ասում է «Մահը ում շունն է»։ Այսինքն ես էլ ինչ Պաթոսը բախվելու։ անուժությունից է ծնվում, եւ որ Հա։ բոլորը չես հասկանում, չես ընկալում, խորքը չես գնում։ Ինչ դու ասում, եթե բառը ուժեղ ասեցին, ինքը դառնում է ուժեղ։ Բառը Հա, գրած արդեն խորտալով։ ուժեղ է, հենց ինքը հասավ թղթին, արդեն ուժեղ է, եթե միջից է ծնված, եթե անհանգստության ծնունդ է, ինքը մտահոգության ծնունդ է, կարոտի ծնունդ է, սիրո ծնունդ է, ինքը արդեն ուժ ունի։ Հարասարակ ինձ դու համաձայնես, որ պոեզիան շատ ինտիմ բան է ու մարդկանց մատուցելը դա շատ վտանգավոր, շատ պատասխանատու, շատ երկար մտածելու, անելու գործ է։ Դրա համար ես խուսափում, չնայած արդեն ահագին բաներ կարդացել եմ, բայց մեկը խուսափում, մեկը հետ եմ մնում, որովհետև գործ չունես։ Թող ամեն մարդ ինքը իր իմացածի չափ կարդա, իր ընկալածի պես ընկալի։ Դու մենք չխանգարենք իրենց։ Բայց կա չէ նման հարց, որ եթե ճիշտ ուղղորդում ես քո հանդիսատեսին, ասենք հետևորդին, քեզ նայողին, նա սկսում է այլ կերպ, այլ բանալիներով բացել այն էմոցիաների դռները, որոնք տալիս է բանաստեղծությունը ինքնին, որովհետև Գուցե բանաստեղծություն, եւ երբ որ հանում ես այդ պաթոսից բանաստեղծությունը, պարզվում է տակը շատ խորը գիր կա, պարզվում է տակը շատ խորն ասելիք կա, պարզվում է հայկական ողբուլացը չէ, այլ մարդու անհատի ողբերգությունը կամ հուզառատությունը, այսինքն դրանք լրիվ տարբեր աշխարհներ են, ուղղակի մենք ենք համաձայն եմ, կարում։ եթե ես ու դու դերասանները որևէ մեկը կարողանա իր կարդալով գոնե պաթոսից ազատի մյուսներին, ահագին գործ արած կլինի, որովհետև ճիշտը ով գիտի որն է այդ կարդալու։ Ոչ ես գիտեմ, ոչ դու գիտես, ով գիտի։ Եթե մեկը գիտի, թող ինձ ասի, բայց հաջորդ վարկյանին ես չկասկածեմ, ինձ հետո եկողը կասկածելու է որն է ճիշտը։ Դրա Բաբկեն, համար շատ վտանգավոր է։ ես հենց հիմա հասցնում եմ ընթացքում նաև ընթերցել մեր հետևորդների գրառումները։ Չեմ հասցնում Դու, ես։ ես հասցնում եմ, դու անհոգ։ Դու ունես բացառիկ դրական կեցվածք մարդկանց մտապատկերում և մտածողության մեջ։ Հարց. Ինչ ես կարծում, եթե դու խաղայի շատ բացասական դեր, տականքի դեր, արդյոք ես դրական ու մի տեսակ բարի ու բարեհամբույր վերաբերմունքը քո նկատմամբ կմնար։ Չէ՞ որ մեր հանդիսատեսը շատ հաճախ դերասանին ընկալում է միայն իր դերերով և Հավատա։ նույնականացնում դերերի հետ։ Դե չեմ ուզի մնա իհարկե։ Եթե մնա, ուրեմն տապալել ես այդ դերը։ Հա։ Չպիտի մնա։ Գոնե ֆիլմը նայելու ընթացքում կամ ներկայացումը նայելու ընթացքում պիտի մոռանան քեզ, քո գոյությունը, քո անունն ազգանունը, քեզ պիտի ճանաչեն, ընկալեն քո կերպարի անունով, քեզ հիշեն քո արածի համար, Հա, քեզ բայց գնահատեն քեզ դրական դեր վերաբերվում քո չունես։ արածի, քո վարքի համար։ Ուրիշ բան հետո կհիշեն։ Չէ, դեռ չունեմ։ Դեռ չունեմ։ Բայց հուսով եմ կունենամ, որովհետեւ ձեռքերս քորա գալիս խաղալու բանը։ Բաբկեն, ինձ թվում է դու Խաղալու ամենավատ զզվելի տականքի կերպարին կարդարացնես, սարքելով նրանց դրական բարի հերոս։ Ասա ինչու։ բանը։ Ինչու՞։ Որովհետև եթե վերցնենք մեր վերջին ֆիլմը, Համատեղ, անհայտ բաժանորդներում քո կերպարը, առաջին հայացքից նա բոլորովին դրական պերսոնաժ չէր։ Բարի պատուղ չէր, հա։ Չէ, հեչ բարի պտուղ չէր։ Ճիշտ է, էլի շատ հմայի չէր ու համովն էր, բայց բարի պտուղ չէր։ Նաս դե գիտես որ բոլորս էլ մեր կերպարների փաստաբաններն ենք, որովհետև եթե իրենց չհասկանանք, իրենց վարքը չարդարացնենք, մենք ճշմարիտ չենք լինի այդ գործի մեջ։ Ու այդպես կողքինի համար է տականքին, քո շատ ժամանակ չի գիտակցում որ տականքի, կամ եթե գիտակցում էլ է որ տականքություն անում, ինքը դրա համար պատճառներ ունի։ Այդ պատճառներն էլ իրենց պատճառներ ունեն, մեր գործը փնտրել գտնելն է այդ պատճառները, հասկանալն ինչն է խնդիրը ու ապրել դրանցով։ Եթե այդքան բանը հաջողում ենք, ուրեմն կերպարը դառնում է իսկական, իրական, իսկարյուն հաստատում ու կատարում է իր դերը, իր ֆունկցիան, ինչի համար որ ինքը գրվել է կամ ինչի համար որ դերասանը խաղում է այդ կերպարը։ Ասա։ Չի ասա։ Հաճախ այդ գնահատականները ծայրը աղանում են մեր հասարակության մեջ։ Հիմա շատ ավելի քիչ իհարկե։ Ժամանակ կար, որ դերասաններին հերիք չի իրենց անուններով էին կոչում, մի հատ էլ իրենց վերաբերմունքը սրտանց արտահայտում են։
Էկրանների շուրջ, էկրաններից էսկում ինչքան հայում են, հերիք չէր չէին հանգստանում, հիմա էլ իրական կյանքում չէին տարբերում, իհարկե դա ողբերգական երանգուն իր մեջ, բայց վստահ եմ, որ ժամանակի հետ այդ վերաբերմունքը փոխում է, կսկսեն արտիստին կերպարից տարբերել, ու ամեն ինչ տանում է դրան։ Իսկ ինչ վերաբերում է դրական բացասականին, արտիստները հիմնականում հաջողում են ու ճանաչում են ստանում, ինձ թվում է հենց այդ ախր դրական բացասական այդ բնորոշումներն են շատ հարաբերական։ Աշուշ Չակերտավոր չարագործներին ավելի շատ են սիրում, որովհետև գույնը ջոկերը մեն ուրիշ, հա, ինչ էր չարագործ չէր, բայց աստված ասում են մարդիկ, այդպես սիրում են հետաքրքիր շատ։ Գուները շատ ավելի շահեկան են նման դերեր խաղալը։ բայց ես հիշում եմ, մենք խորենի հետ, երբ որ Գյումրիում էինք, Վարդան Աճեմյանի անվան թատրոնում խաղում էինք, ավելի ճիշտ ներկայացրեցինք ֆիլմը «Սպանված աղավնին» հենց այնտեղ։ Եվ ես հիշում եմ, խորոին խեթխեթ էին նայում, մի տեսակ ծուրծուր, որովհետև դե տականք կերպար էր նրա Որտեղ կերպարը։ հաջողել էր կերպարը, որտեղ Հա։ ասոցացրել էին կերպարը հետ։ Էտա գնահատականը միակ, հա։ Հա։ Էտա գնահատականը։ Ու գյումրեցիները, որ պատրաստ են, գիտես, ինչ ծայրահեղ քայլերի, որովհետև նա վատն էր։ Սիրում Հա, էր։ ու անթակույց է իրանց գնահատականը, ճիշտ ասած, այդ պահին ոնց մտածեցին, ոնց զգացին, ասելու են առանց խնայելու։ Շմելուկին, որը քեզ համար նախ լավ ընկեր է։ Այո, անպայման։ Եվ ինձ ասա, մեկուս Այո։ ացման մեջ իրար դեռ չեք կերել։ Չէ, ինչքան է տարօրինակա, չէ։ Չէ, լավ չէ, ամեն ինչ կարքին է, ճիշտ ասած, վաղուց միայնա չեմ իհարկե իմ Քանի ընտանիքի իմ տարվա ամուսիններ հարստությունը։ եք, Բաբկեն։ Ой, չեմ կարող հաշվել 2002 թվականից։ Հա 18։ 18։ 18 տարվա ընտանիքը, հա։ Բայց տպավորությունը, որ տարի 8 ամիս այդ զգացողությունն Հա, մի շնչով։ է։ Հա, մի շնչով նախ իսկապես մի շնչով անցել է 18 տարին, բայց հետաքրքիր ամանում, երբ որ 18 տարիները մեկը մյուսի նման չեն լինում։ Երբ որ ինչ-որ բանա փոխվում այդ ընթացքում, ու դու ի վիճակի չես հասկանաս ինչ փոխվեց։ Դրա համար միշտ թարմ ամանում ամեն ինչ, ու շատ լավ է։ Ու իմիջիալոց ես քարանտինել քննությունը շատերի համար։ Երկու որդի ունեմ, 16 եւ 14 տարեկան Արամը եւ Սամվելը։ Երբևէ գաղափար, ցանկություն կամ ինչ-որ նպատակ չի եղել քեզ մոտ փորձել դուրս գալ ավելի մեծ մասշտաբով ասպարես և փորձել ուժերդ օտար կինեմատոգրաֆիայում։ Դե ես ցանկությունը կսետեմ, եթե ասեմ չկա, իհարկե կա, բնականաբար կա, բայց ես քայլեր չեմ կարողանում անել ու դրա համար ինձ եմ մեղադրում, որովհետև այդ շուկան դուրս գալու համար նա լեզու պետք է իմանալ, իսկ այդպես այդ իմաստով ծույլ եմ ու մեղավորներ չեմ փնտրում։ Հարցնում են, ինչպես ես հանդիպել կնոջդ։ Կամ Կնոջս հանդիպել եմ պատահաբար տարիներ առաջ Գյումրու թատերական ինստիտուտի մասնաճյուղում, երբ որ ես նոր սկսել էի դասավանդել, կինս էլ եկել էր դիմորդ որպես ընդունվելու համար։ Փաստորեն։ Էդ եմ հանդիպել, հետո 4 տարի մենք ուսում ենք եղել, ես որպես դասախոս, ինքը որպես ուսանողուհի, բայց քեսից արդեն նաև որպես կինս համատեղությամբ։ Միշտ, իսկ ճիշտ ես, դու միշտ պատրաստված ես, դու գալիս ես նկարահանման հրապարակ արդեն հստակ իմանալով ինչ պետք է խաղաս, բայց դեռ շարունակում ես ռեժիսորին քրքրել, որպեսզի նա ավելի 100%-անոց ճշգրտությամբ քեզ ասի, թե որ տարբերակն է նախընտրում, որովհետև դու գալիս ես արդեն 100 տարբերակ բերելով մի ստից բարի վրա, դու 1000 տարբերակ ես տալիս, ու ես ամեն անգամ քո նույն խոսքին նույն կերպ ռեակցիա է տալի ու մեռնում է ծիծաղից կամ զարմանքից, թե ինչպես կարող է դերասանը այդքան դուբլում նույն բառը տարբեր ասի նույն տեսակի Բայց մեջ։ դու մոռանում ես, ես Դու նկարման աննորմալ։ հրապարակումում հետ էի, ես ձեր նման դերասանների հետ էի, իսկ դա Ընդրում գիտես ինչի երանությունը, այդ գիտես ինչ բախտարատես լինել այդ միջավայրում, այդ մարդկանց հետ շփվել, այդ մարդկանց հետ աշխատել։ Դու կողքի աչքով ես նայում, բայց թույլ նայում զգալ դա, զգացողությունը դու ես ունեցել։ Լավ պարտները գործիդ 70%-ն ախր։ Հաստատ։ Այդ աչքերին հանդիպել, այդ էներգիայի փոխանակում, այդ գործը դու պարտավոր ես ճիշտ լինել։ Դու պարտավոր ես, Գիտես։ մեկ չգիտե ես ինչքան վախով եմ գալիս ամեն անգամ Գիտենք նկարման մենք դա։ հրապարակ։ Դա քո Ինչքան պատասխանատվություն։ վախով, ինչքան կասկածներով, այդպես չի լինում ախր, ոնց կարաս դու վստահ գաս, դու չգիտես ինչ ա գալիս գլխիդ, դու չգիտես ոնց ես խաղալու, դու չգիտես ինչ ա ստանալու, Հա, բոլորս էլ այդ հաստատ։ վախով են գալիս։ Եթե այդ վախը չկա, լավ բան դուրս չի գալու։ Չէ։
Ահա, ես ընդհանրապես կարծում եմ, որ գորոզամտությունը մարդու վերջակետն է։ Ինչ է, Որևէ վերջի աշխարհից։ սկիզբնը, Ահա։ վերջի սկիզբնը. Հենց Երևան թե Գյումրի։ Երևան, Գյումրի. Դու պաուզա տվեցիր, ես դա տեսա։ Չի, բա չհիշեի հարցը միա տվելուց էի։ Ինչ, լավ, կարող ես բացել, ինչու Երևան Գյումրի։ Դա որովհետև Գյումրին հայրենիք սա, Գյումրին հայրենիք քաղաք սա, իմ ակունքներն են, իմ սկիզբն է, Երևանը շարունակությունս է ներկաս։ Ես իրենց չեմ կարող կշռել։ Կշռքի ոչ մի ժառը մի կողմին չի զիջելու։ Սիրելի միրգը։ Բա խաղող։ Օ, ինչ Խաղող։ սպասելի էր։ Խաղող, ուշ կսանցնում։ Նախընտրելի հոլիվուդյան դերասանը, չեմ ասում սիրելի, որովհետև բառը շատ։ Մի քանիսն են, ես մեկով Համեցի։ չեմ բավարարվում։ Էնթոնի Հոփքինս, Շոն Պեն, Դասթին Հոֆման, որ մեկն ասեմ, լիքն շատ են։ Հին սերունդ ես նշում, իսկ նորերից, երիտասարդներ։ Նորերից, տես, Բրեդ Պիտին եմ շատ հավանում իր տեխնիկայի համար, Դիկաբրոյի տեխնիկայի ու նվիրվածության վարպետության համար եմ գժվում։ Այսինքն մենք չունենք արտահայտման լայն ասպարեզ։ Այո, ճիշտ տեղերում չենք հայտնում, թե չէ ոչ լիք դերասաններ, ոչ մի բանով պակաս չեն այսօրվա համաշխարհային մեծության աստղերից կամ հայտի դեմքերից, ռուսական, եվրոպական, ամերիկյան, իսկապես ոչ մի բանով պակաս չեն երթվում Լավ։ իրենց պոտենցիալով, թեկուզ չբացահայտված նաև։ Լավ։ Հայ բանաստեղծ, որը միշտ առաջինը գալիս է մտքիդ։ Հովհաննես Գրիգորյան, Ինչ ես հետաքրքիր շատ է։ եմ սիրում նրան։ Իսկ ինչ վերաբերում է ժամանակին, տեսնայի, ես առաջին օրերից, որ դու սկսեցիր ուղի եթեր մտնել, ես հետևում եմ։ Ու շատ լավ բան ես մտածել, իսկապես, որովհետև չլիներ սա, չէր լինելու այս ֆորմատը։ Հա։ Դու ինչքան էլ հանրային մարդ ես, ինչքան էլ սոցիալական կայքերում շատ ակտիվ ես, բայց սա դրա լավագույն արդյունքներից էր այս ֆորմատը, որովհետև մեկ էլ երբ պիտի լիներ նման առիթ, նախ իրարից Դե։ կարոտներս առանք, հետո Հա։ էլ ի վերջո մարդկանց համար հետաքրքիր ժամանակ անցկացրեց։ Ունենք Դսիր։ եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարհում չկամ, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, ուր էլ լինեմ կգամ։ Եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ, եթե մինչև անգամ լույսը մարած լինի, վերջին հույսը քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ։ Ես այս անգամ կգամ մենության մեջ լացող երգիդ վրա։ Եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղ կարած լինես ու հանկարծ ու համառած լինես, որ աշխարհում չկամ, եթե Եթե մինչև մինչև անգամ անգամ օրս մաղած լինես, եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես վերհուշերիդ վերջին խոնավ քարանձավից, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, և կճչաս հանկարծ տարօրինակ ցավից։ կգամ գլուխ գլխի ու ձեռք ձեռքի կտանք, լաց կլինենք մեռած մեղքիդ վրա։ Եթե մինչև անգամ 1000 սարի ետև 1000 կապով կապված խաչով խաչված լինեմ, Եվ կբերեմ ես քեզ ուրախություն մի մեծ անակնկալ դարձի սիրողությամբ, քո տան ու քո հոգու տարողությամբ, երազներիդ կյանքիդ տևողությամբ, կգամ եւ կդառնամ գտած բախտի ժպիտ եւ հավատի ժպիտ, տառապանքից մաշված, արտասուքից խաշված դեմքիդ վրա։ Եթե մինչև անգամ մեջքս ծալված լինի, եթե մինչև անգամ ոտքս վառված լինի, ճակատիս 1000 հողմի հարված լինի, միևնույն է կգամ, ուր էլ լինեմ կգամ, գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ, կգամ ու թափ կտամ արդագողի փոշին շենքիդ վրա։ Ջանիկ, պապկե։ Ապրինազը, ես Բրադո։ առաջին անգամ եմ գիտես չէ այս ֆորմատով սենց։ Վստահ եմ, ես էլ հավատա սովոր չեմ ինտերնետային պաուզաներով ու վայրկյանական ուշացումներով, բայց դու շշմելու պարտներես եւ շնչին ուշադրություն դարձնող դերասան, այսինքն
Բայց գիտես, այն ամենը, ինչը դու ստեղծում ես օդից, չի, եւ միայն դասագրքային գիտելիք չի, եւ միայն տաղանդ չի, դա առաջին հերթին մարդու ներքին որոշումն է՝ ուշադրություն դարձնել կողքինին, երբեմն առավել, քան ինքդ Ահա, պետք։ առանց պարտների բանի պետք չես, ոչինչ չես կարողանա, չնայած հիմա ավիրեցի էլ ես, Չէ, ոչ կորցրել վերջացրու։ կարծես, այլևս ոչ, գրել եմ շատ վաղուց, երիտասարդ շատ ավելի նկատի ունեմ ուսանողության տարիներին, սիրահարված, այդպես ոգեղենիկ, այդպես բոհեմական, ու այդպես ավարտվեց, ու էլ ինձ խանգարում է համբերություն չունենալուս, որովհետև բարերս գրիչցս առաջ են ընկնում ու ես ջղանանում եմ։ Դրա համար մտածում եմ մի քիչ ծերանամ, եթե ասելիք կուտակվի այդ ժամանակ արդեն հանգիստ կլինեմ, ոչ մի տեղ չեմ շտապի, կարող այդ ժամանակ գրեմ, եթե չէ ուրեմն Ինչ ոչ։ որ ֆիլմ հասցրեցիր նայել ես ընթացքում այս նոր TV-ի։ Պատկերացրու տես, այդ ժամանակավորության զգացումը էլի հանգիստ չէր տալիս, երեկ այսօր նոր սկսել եմ ֆիլմեր նայել, Ինչ ես նայում։ երկու ֆիլմ եմ նայել, երկուսն էլ այդպես, ну չգիտեմ, մեկը խորհուրդ տվեցին ինգերներս, պլատֆորմա էր կոչվում, շատ դաժան ֆիլմեր, բայց ինձ հետաքրքիր բաներ ա գալիս հետո մտածելու, մեկն էլ ախմախ ֆիլմ դուրս եկավ, փոշմանեցի, բայց որ սկսել էի միջև Որը ուսմանեցի, Old Boy էր կոչվում կորեական ֆիլմը, Ախ, ինձ շատ շնորհակալ եմ։ Այստեղ հարցնում էին, ում կուրսն ես ավարտել։ Ես ասեմ, որ Տատինցյանի, մետր Զավեն Տատինցյանի կուրսն է Տիգրանյանի ավարտել։ Բաբկեն է եղել է Զավեն Տիգրանյանի կուրսից, ինչպես եւ եղել է Արշալ Լուսհարությունյանը այդ կուրսից։ Էլ ով էր ձեր կուրսից։ Շուշանը Ղազարյան, Կարինեն Եսայան, Արմանը Ասլանյան, Արամը Մուրադյան, Մագդան Մարկոսյան, Արթուրը Մարկարյան, Դու որ թվականին ես ավարտել։ 98. Դու ավարտել ես, ես ընդունվել եմ։ Այո, այո. Պապկեն, եթե չդառնայիր դերասան, ինչ կուզեիր լինել։ Դա ինձ հոգեբանի մասնագիտությունն եմ միշտ հետաքրքրել, ու նաև ԱԱՑ-ի մասնագետ կլինեի, Անալիտիկ։ անալիտիկ, հա, Հա, դու չէ, անալիտիկ։ Մի բան ասեմ, դու ուզում էիր լինել անալիտիկ, իսկ ես եղել եմ անալիտիկ ֆիլմում իհարկե, կերպարի տեսքով, Մհեր Մկրտչյանի մոտ, ձեդում։ Բաբ ջան, շատ շնորհակալ եմ եւ շնորհակալություն քո դերերի, քո որակի, քո էության, ներքինի, խորության ու ընդհանրապես քո եղելության համար, լինելության համար։ Հուսով եմ Ես եմ շնորհակալ, կհանդիպենք էլի ես եմ ֆիլմում։ շնորհակալ, սիրով այս հրաշալի առիթի համար, նախ որ իրար հետ շփվեցինք, հետո պիտի ներողություն խնդրեմ մեր բոլոր հետևորդներին, ովքեր այսքան բան գրեցին, ես ոչ բանի չարձագանքեցի, ամեն դեպքում շնորհակալ եմ ամեն ինչի համար, մնանք տանը, տեսնենք ինչ ա լինում, շնորհակալ եմ, Պաչում եմ քեզ պինդ, հաջողություն, կրկում եմ թեկուս հեռակա, հաջողություն։ Կարծում եմ, որ մեր բոլոր հիշողությունների մեջ ամենավառը հայրիկների սերն է, նախ մայրերի նկատմամբ, իրենց դուստրերի, իրենց որդիների նկատմամբ, եւ այն վերաբերմունքը, որը ամբարատ է, այսինքն ու անվերապահ սեր է, ու չկա մի բան, որը մենք կարողանանք փոխհատուցել մեր ծնողական սիրո դիմաց։ Այնպես որ մեծագույն շնորհակալություն բոլորին, չգիտեմ այս պահին որքանով են նայում այդ տարիքի մարդիկ, բայց մեր ծնողները մի ամբողջ աշխարհ են, նրանց պետք է սիրել, պաշտել, խնամել, խնայել, ընկերություն անել, վայելել, լսել նրանց շատ, լսել իրենց ապրածը, լսել իրենց հիշողությունները, որովհետև հետո, երբ նրանք հեռանում են կյանքից, մենք անընդհատ ունենք թաքնված հարցեր, կուտակված հարցեր, որոնք ուզում ենք տալ, բայց այլ այդ մարդը չկա, որպեսզի մենք տանք այդ հարցերը։ Այնպես որ շնորհակալություն բոլորիդ, որ այսօր մեզ հետ էիք, եւ սահյանական այս գեղեցիկ օրով կարող եք լսել Project LA-ի գեղեցիկ երգերից մեկը, Գորսուջյանի կատարմամբ, էլի շատ շատ սիրուն մի մեղեդային գործ է։ Իսկ ես ձեզ ասում եմ շնորհակալություն, ցտեսություն, կհանդիպենք։